Սեբաստիա համայնքում կաթի մանկապարտեզներ, ունեցել եմ շատ-շատ լավ հուշեր, որոնք որ հանձնաժողովի նիստին ասել եմ։ Ողջունելի է, որ այդքան, երբ որ քննադատում են, որ վատ վիճակ է, տեղ է հասնում, սկսում եք սարքել։ 95 մանկապարտեզի բակի կոյուղաջուրն ու Բեմեկի ժողովրդի այդ գարշահոտություն շնչելն ու հակասանիտարական վիճակի հետ կապված այնքան կռիվ արի, փառք Աստծու, տեղ է հասել, Ծիծեռնակաբերդի ուղղությունն եք բռնում։ Մանկապարտեզի աշխատավարձի բարձրացման մասին եմ խոսել, բայց պարոն Ավինյան, զեկուցող հարցի մասին էի ուզում խոսել, զոռով դուք էլի եկաք մեղվի բունը քանդեցիք։ Հետո ասում եք հայլու մեջ նայի։ Սուրեն Գրիգորյանն ասում էր, մենք նախընտրականի ժամանակն են չի, որ մի բան ասում ենք ու չենք անում։ Ձերը, որ ասում եք մեր ձևով անում ենք, ձերը ձեր ձևով չի։ Ձերը ասենք չանենքն է։ Հիմա սկսեմ, էս ունեի պահած, էլի, նախընտրական քարոզարշավի ժամանակ ժողովրդին ասե ու խաբել եք ՔՊ-ականներ։ Մինչև 2025 թվականը կառուցելու ենք Մելքոնյան Իսակով Արշակունյաց պողոտաները կապող շուրջ 2 կիլոմետր ճանապարհը, որը այս տարի ասում ենք կսկսենք։ Սուտ, ասե խաբել եք մարդկանց, որ 25-ին պատրաստ է լինելու։ 25-ին կառուցելու ենք Արշակունյաց Գրիգոր Լուսավորիչ ճանապարհային նոր հանգույցը։ Երբ եք այդտեղով անցել, Տիգրան Ավինյան, վերջի անգամ, ասեք մեր ժողովրդին։ Հաջորդը 24-25-ին կառուցելու ենք Նոր Նորքի վարչական շրջանի Միասնիկյան պողոտային կապող 1.5 կիլոմետր ճանապարհը եւ էստակադան։ Լուրջ եք ասում, այդ էստակադան ուր է, ժողովուրդ։ Սուրեն Գրիգորյանն ասում էր, մենք էնի չենք եղել, որ ասել ու չենք արել։ Չէ, լուրջ եք խոսում։ Կառուցելու ենք Երևանի արևելյան շրջանցի ճանապարհ, որը Մասի տրանսպորտային հանգույցը կկապի Վերին Պտղնուն։ Ախր երազանքների շարքից չի։ Էս ձեր նախընտրական քարոզարշավի բուկլետից եմ կարդում։ Մինչև 25-26 թվականները կառուցել ենք Ուլնեցի Ռուբինյան ավտոճանապարհի վերջնամասից մինչև Աճարյան փողոցի երկաթգծի ծրագրով 3.7 կիլոմետր ավտոճանապարհը։ Անկեղծ չեմ գտել, եթե սխալ եմ ասում, ուղղեք ինձ, կասեմ ներողություն։ 27 թվականին շահագործման կհանձնվի Հայրենիք կինոթատրոնի ճանապարհային հանգույցը, ապահովելով անընդհատ երթևեկություն հյուսիս-հարավ մայրուղու, չգիտեմ, սենց, սենց, սենց։ Լուրջ եք ասում, ժողովուրդ։ Դուք եք, է, Տիգրան Ավինյան, որ ձեր քարոզարշավի առաջի օրը ասիք մինչև 25 թվականը մի հատ չվերանորոգված մանկապարտեզ չի լինի։ Այսօր 7000 երեխա հերթի մեջ է մանկապարտեզի։ Կորյունի վրայի մանկապարտեզը փակում եք, մոռանում եք։ Հիմնը հատակ ավիրում եք, չկա այդ մանկապարտեզ։ Գնում ես, տեղը չի էլ երևում։ Չորսը մանկապարտեզ Աջափնյակում վրա-վրա փակել եք։ Հետո ներողություն, այդ որ մունաթ եք գալիս, ասում եք 70 մանկապարտեզ օտարել են, ինչ են արել։ Ձեր դատախազությունը դուք մի օրվա մեջ կարող եք օրենք փոխեք ու ինչ ուզեք անեք։ Բա գնացեք հետ բերեք, 100 անգամ ասել եմ։ Տո տվողին էլ, առնողին էլ, մյուսն էլ։ Հիմա շարունակեմ մյուսը ասել ձեզ, այդ որ տես խոսում եք մանկապարտեզը օտարել են կամ չգիտեմ էս են արել, էն են արել։ Մի հատ ասեք ի պաշտոնե, ստեղ նստած ավագանիներից ով ա դրա հետ կապված կապ ունեցել։ Այդ պոպուլիզմը անցել է, 8 տարի դուք եք իշխանության։ Հիմի ձեզնից պատասխան ուզողը մենք ենք։ Ու մյուս անգամ չփորձվեք այդ դաշտը մտնել, որ մանկապարտեզները օտարել են։ Գնացեք հետ բերեք։ Կարողանում եք մի օրվա մեջ եկակառույց խլել, մանկապարտեզ չեք կարում, թե այդ օտարողների մի մասը ու մանկապարտեզների տերերի մի մասը այսօր ձեզ են ծառայում։ Անկեղծացեք, նոր տեր են գտել, նոր տիրոջն են ծառայում։ Դրա համար դուք չեք անում, գնաք կպնեք։ Հիմա էլ եկեք, չգիտեմ ինչ եք խոսում, էլի։ Ամեն ինչը չափ պետք է ունենա։ Ասում եք կոռեկտ եղեք, պարոն Ավինյան, այս ասել չասելու, մի հատ էլ կասկածում եմ։ Կասկածում ենք մենք ձեր խոսքերի վրա ու հիմնավորում ենք, ասում ենք, էսի դուք եք խոսք տվել, մենք խոսք չենք տվել։ Դուք եք ձեր քարոզարշավի մնացած կետերը, ինչ ասել ու չեք արել, դուք ոչ թե պետք է ասեք, ասենք, անենք, ասեք, չանենք։ Ձեր անունը փոխելու ենք, դնենք, ասենք չանողներ։ Էս է ձեր կետերը, եթե չգիտեք, ավելի մանրամասն ասեմ։ Մյուսը, ժողովուրդ, ձեր մոտ որ 8-10 միլիարդ փող է ավելանում, այդ 10 միլիարդը նշանակում է եւս 20 նոր վերանորոգված մանկապարտեզ։ Դուք նկարում ասում եք զարգացման ծրագիրը կապ ունի բյուջեի հետ, ընդհանրապես կապ չունի, չգիտենք ինչ էիք բերել։ Այսինքն կատարած աշխատանքի հաշվետվություն պետք է լինի, ոչ մի բան չկար։ Դուք բռնել գրել եք, որ էդի անդրադառնալու են բյուջեին, 64% քաղաքացիները դրական են գնահատում ասֆալտապատումը։ Հել եք դուրսը խոսացեք։ Դուք ունեք ձեր պղպջակը, դուրս եկեք ձեր պղպջակից։ Դուրս եկեք, դուրս եկեք, մի հատ հասկացեք իրականությունն ինչ է։ Ու խնդրած կլինեմ, վերջին էլ ասեմ, պարոն Ավինյան, դուք եք սկսում ամեն ինչ։ Խելոք նստած էինք, ոչինչ չենք ասում։ Սկսում եք, հետո հակառակը ասում եք, խի ա տենց ստացվում։